Կարճ բոլորից Գլուչարանի Նստեցեք Արաքինազարդ քույրեր, ժերաչան ուսուցչական գազմ և պաշտոնեություն, պատվական ծնողներ և հյուրեր, սիրելի աշակերտներ։ Հայ ժողովրդի տարավոր պատմության ընթացքին մեր հավատքը հարալև փորձի ենթարկված է։ Քրիստոնեական առաջին շրջանին Հայաստան քրիստոնեական գրոնքը պաշտոնապես ընդունել են 150 տարի չանցած Բարսիգը գփորձե իր գրոնքը բարդացրել հայ ժողովրդին։ Սակայն հայ իշխանները Վարդան Մամիկոնյանի գլխավորությամբ գնահատեն մեռնել, քան ուրանալ իրենց հավատքը։ Քո սուրը մեր բարանոցը քաջությամբ կպատասխանեն հազգերդին և իրենց զոհաբերումով գստիպեն Բարսիգը, որ նվարսագի տաշնակրով գրոնքի ազատություն շնորհ քրիստոնյա հայուն։ Վարդարանցի հիշատակությունը բոլորիս համար բադեղ առիթ գնձա է նորոգելու և զորացնելու մեր հավատքը, զայն քաջությամբ փոխանցելու մեր շրջապատին։ Մեր նախահայրերը իրենց արյան գնով բայեցին, պաշտպանեցին և մեզի ավանդ տողուցին քրիստոնեական սուրբ գրոնը։ Այժմ մեր սրբազան բարդականությունն է այս ժառանգությունը պահպանել, ջոկատել և ավելի լուսաշող հանձնել նոր սերունդներուն։ Հատուկ շնորհակալություն հայերեն ուսուցչուհիներուն, Տիկին Լինդա Կանդիլյանին, Տիկին Մարո Քրուջյանին, Տիկին Նորա Բուլդուկյանին, Տիկին Թամար Հանդյանին և Օրիորդ Զվարդ Համամջյանին և երկի ուսուցչուհին Տիկին Վարդուի Բաղդասարյանին այսօրվա հայդակրին պատրաստության համար։ Մասնավոր շնորհակալություն Տիկին Մարոյին, որ այսօրվա հայդակիրին ղեկավարն է։ Շնորհակալություն։ Մենք շնորհ իրենցին հայդակրին, մեր հայդակրին մաս կգազմեն մանկապարտեզի աշակերտները նսկսյալ, բոլորը փեմ պիտի ելան այսօր իրենց պարտականությունը կատարելու համար։ Մանկապարտեզի աշակերտներ ժամեցեք։ Մանկապարտեզի աշակերտները պիտի արտասանեն Քաչն Վարդան և պիտի երգեն Քաչ Վարդան։ Արդեն պատրաստ են մեր մանկապարտեզի աշակերտները իրենց զրահներով։ Իսկական Քաչ Վարդանի թորներ։
Երկրորդ դասարան Հվարդ Հայորդի։ Աղրիկ։ Մեզի համար ճիշտ է ծնողներ, դարբեր այս հանքեսը, բստիկներ արդեն սկացած են, ինչ է նշանակությունը վարդանանց պատմությանը։ Մեկ հատ բարիշներն են անում։ Դիգինորա։ Դիգինորը մեական բարգանասը չեցնել իրեն։ That's Հարցը տրի, որպես փողարդես։ No, adem un verto omena. Ja, deci. Vor Cristo Առաջիններ։ 3 4 Քաչեն Վարդան, Քաչեն Վարդաններ, որ մերավ, ավարայի թաշկին վրա, մերավ, սագայն հայուն դվավ, զորավոր կանք, որ հայ մնավ, թարեր անցան, հայտնիշ մենք, զինք կհիշենք, գսիրենք, Երկրորդ դասարան Հվարդ Հայորդի։ Հվար հայորդի, որ հարկ ուզեի տեսնել հայրենի, որ իմ բաբերուս արանով հրված, հայր լուսամար, սուրբ ող է թարցած, դված հայ դիգրան, քաչ Վարդան գարմիր, թեև հեռու եմ քեզ մեր հայրենի, օտար երկրի ես ծնած մեծած, հերոսներովդ քեզ միայն ճաշտած, հայ հվար, հայր եմ քեզ մոտ, հայրենիք, Fabriz. Երկրորդ դիսեն հայր։ Ահել հրաման
Սերարչելյանի Պատրաստ։ դանսերների գրուպ։ Չորրորդ հասարան պիտի արտասանե Վարդանանք 3-4 Վարդանանք, թուք վկաներ ահել գրվի, թուք արձիվներ ավարայրի, հայ արիներ քաչամարտիկ, ձեր գոնը լավ հարեպաստի, 60,000 քաչերոսներ, մաննրջեցավ թուք անվեհեր, ձեր մեզ դված սուրբ հույսերով, արհանչեցեք թուք անխրով, ձեր հիշատակն այսօր անմեր, մեր սրտերուն մեջ է դաղել, կարմիր վարդան թու սուրբ անուն, քեզ վիթիշենք քուր թե արդուն, ով աշխարհի բոլոր հայեր, և մանավանդ նոր սերունդներ, վարդանը սուրբ ձեզ գնայի, մի վհատիկ եղեք արի։ Ակի Չորրորդ հասարանը պիտի եկեք Հվարդ գնացեք Ավերած մենք գնում, ուրախ գնացեք, Վարդանի արյունը ձեր մեջ իմացեք, որ դասավորված հայոց բանակի, առաջին զինվոր եք, հվար գնացեք, որ դասավորված հայոց բանակի, առաջին զինվոր եք, հվար գնացեք, իշխաններ վարդաշարների իմացեք, Վարդանանքներ նորը ներկում իմացեք, Վարդանանք մեկ անգամ կարգով իմացեք, Հողը արյունով է բաղում իմացեք, Քաչերը մեկ անգամ կարգով իմացեք, Հողը արյունով է բաղում իմացեք, Ձորից եք բերեք, Նորից եք բերեք, Սուշս ասում արանը ետ բերեք, Թեր հարցավ ուսալեք, առով գնացեք, Սուշս ասում արանը ետ բերեք, Թեր հարցավ ուսալեք, առով գնացեք, Իշխաններ վարդաշարների իմացեք, Վարդանանքներ նորը ներկում իմացեք, Վարդանանք մեկ անգամ կարգով իմացեք, Հողը արյունով է բաղում իմացեք, Քաչերը մեկ անգամ կարգով իմացեք, Հողը արյունով է բաղում իմացեք, Հողը արյունով է բաղում իմացեք։ Ակի Հինգերորդ հասարան Պիտի արտասանեն Վարդանանք Թերենիկ Դեմիրճյանը Պատրաստ Վարդանանք Քրեջ Թերենիկ Դեմիրճյան Հարկանք ձեզի, ով հերոսներ ավարայրի, հավես հիշադակն սեր պիտի ապրի, ով թուք անմաս սուրբ մարդիկներ հայրենիքի, Վարդան ղևոնդ քնցունիներ մեր բանձալի Վարդան ղևոնդ քնցունիներ մեր բանձալի, Ձեր սրբազան փյուր շիրիմներ խունգի գարոտ Ում թող ծնծան ու ցայդեն վեր այս առավոտ, զի սերունդներ, ծաղկեն այսօր, այս հերագան, դոնեն ծեր մեծ դոն բարավոր, 15 թարյա, դոնեն ձեր մեծ դոն փարավոր, 15 թարյա, Քույն ու թան զայգներով քուրումնավեր Զարդարենք ձեր շիրիմն խնգով թարեր հավեր և մենք գուխտենք, բոլոր հայեր, Ով միանանք կոչենք, Գերչեն սրբանվեր քաչ Վարդանանք, քաչ Վարդանանք, Ակի Պիտի եկեք Ավարայրի քաչ Ավարայրի տաշտներես,
Արաքինազարդ քույրոսյա, շատ սիրելի քույրեր, բավարժան ուսուցիչ ուսուցիչներ, հարգարժան ծնողներ և հյուրեր, սիրելի աշակերտներ, մահիմացյալ անմահություն է։ Այս նշանականով սկսավ Վարդանանց պատերազմը 451 թվականին, հանուն քրիստոնեության և հանուն քոյադևումի պայքարին։ 428-ին գործանվելով հայ արշավունիներու թագավորությունը Հայաստան վերածված էր վարսկական մարզպանության։ Սասանյան ազգեր թագավորը իր աշխարհականության ընդարձակման և զորացման համար գուզեր քրիստոնյաները, թրացի երկիրները և հատկապես Հայաստանը իր իշխանության տակ առնել։ Ուրեմն բոլորը պետք էր գրակաբաշխ դառնային, որպեսզի թիրին լար կառավարելը։ Հայրենի աշխարհը հարցականի տակ էր։ Հայ ժողովրդի քոյադևումի, գսպարնար զրաթաշտականության մեծ վտանգը, Վարդան և իր քաչարիները, եկեղեցին և ամբողջ ժողովուրդը, թեմ ելավ թշնամիին, ավագայրի թաշտին մեջ, դրմուտք էր եզերքը, մեկ օր տևող պատերազմը վերջ կտավ փարփարոսներու և պիրերու վայրագության հաղթանակով։ Սակայն հայ ժողովուրդը գրծավ քրիստոնեության խաչը բարձրացնել ու պատմության տալ անգորընչելի հաղթանակը։ Շարունակենք մեր ուղին։ Մեր գլխավոր բարդականությունն է պահել մեր հայրենիքը, մեր ժողովուրդը, չանակ կրթել մեր մատված սերունդը, դաստիարակել հայորեն, հայու հավատքով, հայ ժողովրդի պատմության և մշակույթի ուղիով, սորվեցնել անոնց վարդաններու հավատքը, Սարդարապետի լինելիության վճռականությունը և վերջապես Արցախյան հաղթանակի փառաբանությունը։ Ամեն տարի շատագումով Վարդանանց ճակատամարտին անգամը ևս կվերաբրենք մեր քոյապայքարին իմաստ տվող հերոսներուն ոտիսականը, ուխտենք մնալ անոնց արժանի ժառանգորդները, փառք ու պատիվ մեր ժողովրդին, հավերժանման Վարդանի հոգին մեր բոլորի հետ։ Երրորդ դասարանը գեղեցիկ թատրոնում պատրաստած է Վարդանանց պատերազմը պիտի ներկայացնեն այժմ։ Նախքան թատրոնը հոսպստիկ գեղեցիկ անակնկալ մգա Գարետ Սամբելյանի մեծ մայրը Սոսին, որն ես լավ ծանոթ եմ, ուրախանալով և իր թորմիկին կաչվարտանը լագուն համար գեղեցիկ նվիրատություն ըրած է տորոց։ Շնորհակալություն։ Շնորհակալություն բոլորիդ։ Յոթերորդ դասարանի 6-7 և 8 դասարաններու աշակերտները պետք է ելան դասարաններու համար։ Վեցերորդ դասարանի աշակերտները պիտի արտասանեն Վարդանանք Նայիրի Զարյանեն։ Վարդանանք, Քրած է Նայիրի Զարյան։ Այստեղ կանգնենք մի բան, խոնարեցեք, ինչպես հոդերն են խոնարհվում, արշալույցից առաջ, արյան մարապուղից ելնում է Վարդանի պատկերը սև, և աչը մեզ մեկնած, քորում է գրգին, հայ քոչեր, առաջ, Այնտեղ գավառայրում, իրար թիվան և գուզորություններ, Վարսիգը, ռազմական իր փիղերով, հայոց քաչերը, հայրենյան սիրով, ինգան փիղերը փիղ, ինգան քաչերը փոցարոյ, ինգավգարմի Վարդանը շարաչոր թշնամասած, փայցքոր վարսիկ նահան նիզագապեր, քաշվեց իր հողը փարփարոս, և իր սրդում ասաց, հայ է, թող ահրիմանը ձեզ դանի, գրվում եք, ապրեցեք, այո, գրվել ենք մենք, զարգել մեր զորավոր որսողներին,
Zimek sirumek. Հայրենիքը ավարտավա։ Սիրում ենք մեր մասից նանգրգներին։ Մեր արաքածը, Մեր սվանը։ մեր լորին, Մեր լեգլենները, որ եղել են օրորոց եւ քերեզման։ Մեր հայրերի համար։ Ինչպես եւ մեզ։ Սիրում ենք հողը մեր արևակեզ, Որ մեզ նվերնել է։ հա, քինի, Խնդություն եւ ձայգներ։ եւ երկիրանավետ։ Սիրում ենք մեր քաղաքավանջ լեզուն, Որով խոսել եք։ որ Գնոջ։ ու որդու հետ։ Ու ողջուներ բարեկամին։ Այստեղ կանգնեք մի բան։ Խոնորեցեք։ Ինչպես փոդերն են խոնարհվում։ Արշալույսից առաջ, Արյան մարախուղից ելնում է Վարդանի պատկերս է։ եւ աչը մեզ մեկնած, Քորում է գրդին։ հայ քաչե, հարաճ, Ութերորդ դասարան որ մենք պիտի շարունակենք 7-րդ դասարանի աշակերտները։ խորուրդ Վարդանանց, Վահան Թեքեյան, Հիշելը երբեք, այսպես լուր ու լուրջ, չէ թիզված, խսկած փարագի մշուր, եւ հարակ մեջբեր, խավարի մեջտեղ, Չէ եղած այսպես։ լուսաձև անմեղ, փաս խաչել, եւ ոնց սաղավար լուսուր, խավարի ձողուն, շիթերն են մաքուր, խթում է գարձես, ամեն գոմ հիմա գոշնակներ ու կանչանթար կթրթրա, թաշ տաշալույսին, հունգ է գմխար, զենքերու, շատ շույն, իր շուշն է, շեցղա, Վասն գրոնի, վասն հայրենյաց, առաջ։ Վարդանի հրամանը կորած, քիչ հետո արդեն խառնուրդ է ալմուր, կյանք երթան, զինվորներն հայուն, գրեթին ընթև, սուրին, նիզագին, Որոնք քաչեն վրան գոդրին, Վարդան երջեմացիո, զրահա, ամենքեն առաջ, ամենքին եկով, հաղթեցինք, բարսիգը պահավ։ ու իրար դարով իր հոգին ամպավ, Մտնած երկնքին ներքև, արևի ճաճանչմը, հանգարց կետեն կծակի, Վարդանի հոգին, հրախուտ անշեջ, կգնե ամեն հայու հոգվույն մեջ, հոգիներն մեջ անգերթա առաջ, հոգիներն թուր սզած սուր ու խաչ, թարերը կանսի, հայց Վարդանը քաչ, հայց Վարդանը սուր, երթա միշտ առաջ, Ապրից միշտ առաջ։ Այսօր նույնիսկ 2 տարեկան աշակերտները մեր դպրոցին Վարդանի հոգյով երթան տուն, իրենց հետ տանելով Վարդանի հոգին։ Այսօր ինչ որ նկատեցիք, ամբողջ դպրոցի մասնակցությունը փերած էր այս Վարդանանց հանդեսին։ Այժմ 3-րդ դասարանի աշակերտներ պիտի ներկայացնեն Վարդանանց պատերազմի պատմությունը։ Valtanans is a very important religious and national holiday that symbolizes Armenia's struggles for political and religious freedom and its survival in spite of almost impossible circumstances. On May 26, 451 AD, Valtan Mamikonian, the commander-in-chief of the Armenian army, led the heroic effort against the large Persian army of 300,000. A year earlier, the Persian king Shabu had sent a letter to Armenian nobility, setting forth the excellence of fire worshipping and the foolishness of Christianity. Armenia had become the first Christian nation since 301 AD. The Persian powerful name was Kutnatari. The Armenians believed that from this faith no one can move them, neither angels nor men, nor sword nor fire, nor water, nor any deadly punishment. They will accept no God in place of Jesus Christ. The Persian king was as much amazed as he was enraged by this reply. An army of 300,000 men was sent to Armenia, and the battle was fought on the plain of Avarayid under Mount Ararat. The Armenians lost the battle and 1,036 of their heroes. Their leader Vartan was also killed, but the war continued for many more years. Finally, the Persian king was convinced that he can never convert Armenians to fire worshipping. Bravo. Չորս հարյուր
Գոզուշունը ինալով երգիրը հետս հետե դգարացավ ու ենթագա եղավ պարսիկներում։ Այդ շրջանին 439 թվին Հազգերտ երկրորդ թագավոր եղավ Պարսկաստանի։ Հազգերտ երկրորդ գրոնամոլ գրակապաշտ թագավորը ուզեր, որ հայերն ալ գրակապաշտ դառնան, ուստի հրաման արավ, որ հայերը ձգեն քրիստոնեությունը և ընդունել գրակապաշտությունը։ Իր մոտ կանչեց Մոկպետ, միայն սեղը և այսպես խոսեցավ. Ասկոմ թարցի։ Ողջույն քեզ արկայից արքա։ Այսօր շատ թագավորների թագավորը կդարձեց։ Արևելյան հետ արևմուտք Հիսուսը արավ իմ անունը լսողները գտողան։ Այո, բայց թե Միքրոֆոն գավարին։ Այո, բայց թե բակասպանումը կմնա։ Ինչ բակասպան երնեսեն Հայաստանը վահագադու էմեզի եկե քրիստոնյաությունը ուղանալու գաբաս չկնան մի ասվածնա շատ բիդի բականան կեզի նենպես ամոզված է թեն բեգը Այդ հասիտ վերա մգացեմ Հազգետի մտքի մեջ թիվայի հացը ևս սակեցավ, ինք մինչև այդ ժամանակ համոզված է դիրել հայոց հողին, բացինք երբեք չեն խորած անոնց հոգիներն ալ դիրել, բայց քանի որ թեմբելը գուզեր հայերն ալ բաչտեն արևը, ուրեմն այդպես ալ պետք է լալ, ուստի ժամանակ մվեջ լուր ղրգեց սպասակ սինին, որ իր քովը կա։ Ողջույն քեզ արքայի դարքա հրամանք Մտի գրեմ ովասան քեզ արժանի կարևարի պիշորագալ դեղ Հայաստանի Չուն ծիվանակ հետ մարվան ես Միայն քեզ վստային շատ կարևոր օրում են Եթե ամչոցնես այն մդեմ կրխուտ վրգրար գտնևոց գիտակ և ուսուրուտ վրա ձերանի պակներ Դեր արքա ասել գուզեք զիս թագավոր օջել Հայաստանի Այո պայմանան, որ հայնախարները և իշխաները թայցնես վերաբար անոն, որ գուլանան Քրիստոսը վարտրացես անոն խանգարեք նվերներով կամ պաշտոններով մարզացումով Կլխոց վրա թագավոր հաճուքո պիտի կատարեմ ծեր արդարգը արդ շատ իշխաներ ու նախարանել ուրանալով Քրիստոսիս ասա բարձր պաշտոններ ու ոսկիներ Աբրիս։ Հասկեր սուտ խոստումներ ընների երկվասակի նամակ մահրկեց Հայաստան, ասելով թե կամ կուրանացել բաստված հաչալ Քրիստոսը և կընտրիկ Մասեյանան և կամ բորը կուտիզման թատվելու։ Հայ գրնավորներուն ու իշխանները ժողովրին և բոլորն ամրեժեցին գրակապաշտ դառնալ և Քրիստ նամակ մկրեցին հազգերի լսելով մենք չենք ուրանալ մեր սուրբ հավատքը, եթե գուզեք մեզ գրակապաշտ դարձնել այն անդեն ծեր սուրը և մեր պարոնոցը, հազգեր իմանալով նամակին բովանդակությունը Քրիստ արարացավ և բոլորը կանչեց դիսպոն մեր աղաղակը։ Մտի Մտի գրեմ իշխաներում, ովքեր ցուկ ձեզ հայր կանչեցի իմացեք, հորա
asfalt gebaştek Folloren. Yesim hayırlıs asfaltı gebaştek. Men asfaltı düşmanit asfaltın ne? Belki de uçsa asfaltı açsa arkayı hegamana. Arka, over merası zunko. Menko başlayın aynı asfaltı burası serdere yergire. Araba yefpolar diye zerka. Menko gırvi takaburi tuşnaminlerun tep. Heska başlayın yani merası fazla. Ne? Katik sevgilim. Sevgilim döndüğü mümkün. Bu zaman pol çayasam Tuğu Kristos'u başta araba. Suruz darayaz kezi. Karasur ankam paran nere darı hak düşem. Hayt zitis gıdaraya miyen astı duys. Vazdan ku avidan uçan bıra Tuğu Kristos'u. Yeto urana menas vadız. Var mıcız isminde harikeler kezak urana. Kentovur hayırlıs asfazı. Yetaka bakın yani Kristos'u karşılayasın. Hayt kimse programıyla harutun Arabya verdiği kampanyası. Tunga marçı. İsimsemiz aypes xosi şudu poseri. Kötün pernin zargen uzmanlıcı kayspokrik moraliyalı. İşte Şuranak tel havakı şek gelerek anerikı. Göspanövik. Cinkani o zana servi ires bajarelu uvor sultano aron arkani o orerun mes kisero çerek aron ti jarra begar vijele hero forençin iresans uranar gorbesi vo chasli merastan avakal magetuhin analik nerun marsin urachuvi lura hagot becha hargerchi İşte araçlardı. İmanana vor ıntınazek meslefari gıropı. Tedi tudan boskide. Yer dikone ilifre başvanuçun bu postere bacelu. Avestapluciune săsate ancă chirineci. Hayastani metrovolurtă mezou păzigo, catăgăse mincep kahanan, işanere mincep şinaganı, badrast en gırderu iret havatkin uhaleniki pırluçyan. Silalikula, alang hedevok nel met diginot, ma mamigoniane, yev tustol shushaniga, sel u kachuchun dank mel hayvalun umel yev balmelun, başbanek mel havatka mel lezun umel hayvanika. Kaçuçan sedavıntek hayher asnerun, tol ajani Allah haftanagi yev azaduçan tapne besagi. Abri hayjahovulta, tol haverj anman muna merhabatki luisa, lusavanchi gantela. Հայշովով ուրդը մեծով պստիկով պատաշտը պաշպաներու իրավատկու այրենիկը, ավելի մեծ ու պրնական ուժերութ են։ Հայ ասկը լրնան կապչուչան պաշպաներ իր հավատկը ու հայրենիկը, մեծ ու պրնական ուժերութ են։ Abri hayjahovulta.
աշտարակի մեջ մարդ չէ մնացեն, բոլորը հոս ավարայր եկել են։ Լապոյալա, մեծ դույն բիգելա։ Աշտարակի մեջ մարդ չէ մնացել, բոլորը հոս ավարայր եկել են։ Որ մնացիր եղբայր, ժամանակ ես կպտել։ Մամի Գուանյանը կմնե, ասե ուր գտնակ կններ վարդանը, ժարին էնևը, բապատ, գծնեի մարսիքանագը, հարուրակոն պիղեն, հազարով վրան է, ծիեր զորք չիմասի թասու կրամեն է։ Իմ ապտսեսն է։ Համա իրապսեմ, եկեք նայեցեք տխմուտքերը։ Հա, մեջտեղեն կացնի։ Հայո զորքնա, կերին այս կոմը, նայեցեք, ղևոտ կերեց է։ Դեր ողորմիա։ Աստծո մարգարեն է եղել։ Հայրենիքի գդրի զավակների քուրեր եղբարներ։ Եվ որ հասականի պահնող Քրիստոսի համարը մեռնիլը մահ չէ, այլ այն մահություն է, բարսի կազգեր ուզեն մենք կուրանանք մեր լույսավատքը, չենք հնազանդվի Պատրաստ եք մեռնելու, Աստված մեզ օգնական։ Ահա գուքա քաչեն վարդան։ Քեզ հայոց փանագին զորավար կարգեցին կսպարաբել Մամիկոնյան, այս սուրը քեզ կհանցնե հայրենիքը, հաղթական վերաթարցիր հայոց մեծ սպարաբել, ով իշխաններ և նախարարներ ոն ողջունեցեք։ Գետցե Վարդան Մամիկոնյանը։ Գետցե հայոց սպարաբեդը։ Գեցե հայոց սպարաբեդը, Կացե Վարդան Մամիկոնյանը։ գեցե Վարդան Մամիկոնյանը, Գետցե ավարայրի արձիվը։ գեցե ավարայի արձիվը, Սուրբ հայեր, իշխաններ, իմացվեր, զորականներ, հավասի ձեր մեջն է հայոց ազգին մեծամետները իշխան խորեր։ Դերս պարապել, ունիմ 100 արույցի, 2000 հետևակ, 400 նետացի։ Կանսեն փանագին աչքերը, հանցագիս քերը անցնելով դավավի լուշը ցուցակած։ Դերս պարապել, ունիմ 150 արույցի, 100 նետացի, 3000 հետևակ դիզգոններ։ Սեսի կանանսեն զորքին սաղթևը, կմարաշ բաշպարովականի ու գավը գետ մեծացան, վահալո, շեպորո, երկաթով, ծեր թեմ ունիք ուրանցան ունթերը, ըսկուշ եղել եղբոր արունին։ Դերս պարաբել, ունիմ 200 թիավոր, 4000 հետևակ, 600 նետացի, Սեսի կանանսեն գետունի զորքը, սաղթևի ուժ գուզոր, սեսի հետը նայենես, կահարցագին երբ հրաման դա։ Օդար երկիներ, վադերազմներ, շատ նխեցիք, ծեր օգնության միշ հաղթող եղալ, բայց այսօր բանը հասարավ վադերազմը չէ, այսօր բանը լույսի վադերազմը ընթեր խավարին, մեր հայրենիքին անց
Zanic Panagna Asiga, Basig Guzachin, High Anuna, Zikaz Hoger, Yagan, Yagan, Chigna, Yagiro, Botko, Bohan, and Elu. Yagati best beating in other eyes Abazagnerum Vara, Mahmed Sarin, Polotosh Namineru, Uranaga Chansi, or in Kashmir Gansneres, Merkatuchan head, Vaduju, Chukhanek, Vakatera Havaduchan, Lashane, Mentera Havaduchuna, Shadows, Badaratek, yet Merken, Umer Horunere. Hayri Masparavet, Zisal Hetetar, Kharnuk Khacherut, Yesal Khajapar Benni. Եկեղեցին ու հայրենիքը ցեզի գնայի ազատության զինվորները օրնյալ լարդ ու գործնյալ զենքերի հաղթանակներու հաղթանակ ցեզի զորության դերը պիտի պահե հայոց բանակը հանուն ամենագալին Աստծո գործնեն բոլորըդ խնդրում եմ, որ այն այս բաղբուսը լավ մեր մեջ ու առաջնորդե մեր աստվածային ուժովը։ Ամեն։ Gloria, forever, Amen. Մա իմացյալ անմահություն է։ Մա իմացյալ անմահություն է։
Inşulurek avarayri herosner, inşulures avarayri arziva. Voh, çı desneyi, aha vargaze, haleni kaçarin tiyagnere, uye sanots meşen gıkhale. Ubeveser varmunşa, haleni kiye haflanagi, adamuşane tavandi tsayna. Spartan, zavallı Spartan. Merhaba Spartanız. Boş. Yesterday mer hayreni kaşarit nahadaklerun tiyatlerun özmenşen. Parka hajovurti. Yevineri uçan vesado parabant. Maro Shegere. Asange che Archie Sasange go kichvetun, Patilin Ingeruin. Abrik amete sireli aşagirner. Miyante midi göre. İşbir ghosim yergo varganet. Bidi varganet sezi. Faiz midi göre. Maro. Cer amenu hajider larga davetsik amen megir gakin. Yer anşuş gvardik. Cer jiraçan usuçuhinerun. Aşkadamkin yer popluçyan. Çorot tasaran midi görensi. Beteres masnava şagantun aynetu por aşadetsan seved galç jamanago nor darye verç tbros yega karten ye birtsan asgard miçotsin te hayırlısı junior yefte digin varduin yer badrastel as kenetsi haydaki raysor şaragale polori baskı gadar usu junior baskı gadar Batui. Abri kirota salani aşkirne, şadlav gadavetsik, abri şadlavur sertere sorvazek polor zeruşçuinerun. Thank you for all the teachers for your presence, for your help. Himamet is vodki haymer bidi yerkek, haymer bidi yerkek çikatsat. Amet is lor ampofi, ampop.
Սիրելի ծնողներ, շնորհավոր ենք բոլորը, ձեր զավակները այսօր շնորհավոր գդարեցին եւ մեզի ուրախացուցին։ Շնորհակալ ենք ձեր ներկայության։